Որ դիմումը այսօր է եկել կամ մի ամիս առաջ եկել, երեք օրից պատասխան կտան, ուրեմն դա էձև չի։ Երկար տարիներ է բողոքները գրվել է, սա մի հատ մեծ կառույց է, որը հովանավորում է, չգիտեմ ինչի համար է հովանավորում, այսքան ժողովրդին ոտնահարում է, ինչ որ մի քանի մարդկանց համար, ես խնդրում եմ, որ ոչ մի բան չան, ուրեմն ես բազմիցս ասել եմ, եթե կառավարությունը կախում չունի այս կոռուպցիայից, ուրեմն ինքն է ղեկավարը, այդքան բան Ժորժան, մեզ մնում է միակ ճանապարհ, որ միջազգային ազգերին դիմենք, իրանք գան մեզ օգնության, թե չէ որ մնա այս տարականները այնքան են հարձակվել վրներից, որ արդեն հոշոտել են տեղ չկա։ Ես ասում եմ, որ մի տարուց ավելի հլը նայեք, խիպը դիմ թորները գան, սենց կայնեն, վիզները ծռեն, թե արդարադատություն պահանջենք, դա այդքան դե եկեք, դատախազության դեմն եմ, այդքան անարդարությունների դեմ, բանավոր, գրավոր ներկայացրել եմ, դե ինձ ձերբակալեք տարեք իմ սուտ ասելու համար, ինչ ասում եմ փաստերով ներկայացնեմ, մի րոպե կներեք, միած ստիս դատավորությունը սեփականատիրոջ 9 հատոր գործ է, 9 հատոր գործով է տեսել, չգիտեմ 9 հատոր գործ քաղաքական մեծ հարց է, չգիտեմ տերրորական հարց է, միած սեփական վկայականով 9 հատոր գործ տես բան կլինի, հա։ Եթե միշտ էլ հանրությունը ասում է, դե շատ փողեր են ուզում, ես բոլորի ներկայությամբ ասում եմ, 33-րդ թաղամասը փող չի ուզում, ոչ է պահանջում է, 33-րդ թաղամասը ասում է արդարություն, թող արդար ձևով մոտիկանա։ Օրենքը պաշտպանում է, արդարությունն էլ է հարաբերական հասկացողություն։ Չկա, ոչ մի տեղ չկա, ես հիմա հայտարություն եմ տալի այսքան կոռուպցիայի համար, դե թող ինձի պատասխանատվության ենթարկեն, ես ամեն մի ասածս այսպես 10 փաստաթուղթ ներկայացնել։ Չխոսանք, ինչքան կարան չխոսանք, բա ի՞նչ է այս վիճակը ժողովրդի։ Ոչ տուն ունենք, ոչ հող ունենք իրանց տալու։